Դե ինչ շարունակում ենք առավոտ լուսոն եւ արդեն ամենահամեղ պահի ներկայացման ժամանակն է, սիրելի հեռուստադիտողներ։ Այո, որովհետեւ մեր տաղավարում է Անուշը, բայց այսօր նա մենակ չէ։ Այո։ Բարի լույս Անուշ։ Բարի լույս սիրելի գործընկերներ, այո, այսօր մենակ չեմ, Լիդան է իմ հյուրը, ֆուդ բլոգեր, որը որ շատ հետաքրքիր բաղադրատոմսեր է առաջարկում, արագ պատրաստվող ամենակարևորը։ Ամենակարևորը։ Լիդա ջան, ասա, ինչ ենք պատրաստում այսօր։ Այսօր պատրաստելու ենք կարտոֆիլով, պանջով շատ համեղ կոտլետներ եւ քինոայով եւ ռուկլայով համեղ աղցան։ Հագեցնող կարևորը։ Ես սագախոտով աղցանը կպատրաստեմ, թավան դնենք տաքանա, մինչև դուք, այո, կսկսեք արդեն պատրաստել կարտոֆիլով կարկանդակները։ Թվում է, թե ինչ է, կարտոֆիլով կարկանդակը գուցե տենց հետա։ Միայն կարտոֆիլ չի։ Այո, շատ, մի քանի բաղադրիչով հիմա տեսեք ինչ հեքիաթային համ է ստանալու, Լիդան։ Առաջին հերթին կարտոֆիլին ավելացնում ենք ձու։ Իսկ ես այդ ընթացքում ռուկոլան, որպեսզի հեշտ լինի ուտել, կկտրեմ 3 մասի եւ աղցանի ափսեի մեջ հերթով բաղադրիչները կապելացնենք, այստեղ ունենք ռուկոլա, պանիր, մոցարելա, սագախոտ եւ լոլիկի չիր։ Ամենահամեղ բաղադրիչները մեկ աղցանի մեջ։ Եվ մանեի ամենասիրելի։ Այո, շատ սիրելի։ Իրականում ամենակարևորը աղցանի մեջ մանրաթելերը, հա, այնքան շատ են, որ համ շատ լավ հագեցնում են, համ վիտամինային պաշարը ստանում ենք առավոտյան, ինչը նախաճաշի համար ամենաիդեալը։ Այո, իսկապես առողջ նախաճաշը ամենակարևորն է, որովհետև մենք շատ հաճախ խոսում ենք, որ պետք է նախաճաշել, պետք է առավոտյան ինչ-որ բան ուտել, բայց հաճախ չենք ասում, թե ինչպես պետք է նախաճաշել։ Օրինակ ես կուզենայի, որ մենք էլ նախաճաշի ընթացքում օգտագործեինք խելացի պատառաքաղը, որպեսզի խորհուրդներ լսեինք նաև պատառաքաղից։ Իսկապես, որովհետև միշտ ասում են, չէ, որ երբ դու շատ արագ ես ուտում, դա ամենավատ բանն է մարսողության համար եւ առողջության համար որպես այդպեսին, ու ինչ լավ է, որ Անուշի պատրաստած ուտեստները մենք սովորական պատառաքաղով ենք փորձում, որովհետեւ եթե մենք էլ այս պատառաքաղներով ուտեինք, հաստատ նկատողություն էինք ստանալու, բացատրեմ ինչպես։ Այս խելացի պատառաքաղները այսպես շարժումներ են անում եւ ձայներ են անում այս ժամանակ, երբ դու արագ ես ուտում, ցելի հեռուստադիտողներ, սկսում են թրթռալ մի խոսքով։ Եվ խանգարել։ Ձերքիդ մեջ է եւ էլ չես կարողանում այդքան արագ ուտել։ Այդ է թրթռոցի օգնությամբ պատառաքաղը խախտում է մեր արագությունը, խախտում է ռիթմը եւ մենք սկսում ենք կենտրոնանալ ավելի ուտելու, լավ ծամելու, ուտեստը եւ այդպես վայելելու։ Իդեպ վերջերս նաեւ սոցհարթակներում մի թրենդ է աչքովս ընկել, երբ շատ արագ ինչ-որ բան են անում, օրինակ աշխատում են, կռացած բավականին դիրքով եւ շատ անհարմար, ու մեկ էլ ասում է մի րոպե, կյանքը չի շտապում, պետք է ամեն ինչ դանդաղ վայելել։ Ինյարդային համակարգին պետք է հիշեցնել, որ ամեն դեպքում հիմա ես անվտանգ միջավայրում եմ եւ կարող եմ հանգիստ կյանքը ապրել եւ վայելել, ու նույն այդ դանդաղությամբ պետք է նաեւ ուտել։ Ցելի հեռուստադիտողներ։ Բայց այն Չնայած եթե այսքան համեղ բաներ է լինում, հա, մի քիչ դժվար է, չէ՞։ Բայց օրինակ Անուշին էլ կարող ենք դա խորհուրդ տալ, որովհետև նա խոհանոցում անսահման մեծ արագություն է ունենում եւ միանգամից նույնիսկ եթե այո, մենակ է խոհանոցում, մի քանի բաղադրատոմս կարող է նա ներկայացնել շատ արագ պատրաստելով։ Լիդա, դու ինչպես ես խոհանոցում, արագ ես, սիրում ես վայելել process-ը։ Չէ, մաքսիմալ արագ, քանի որ ունես երեխաներ, անհնար է երեխաների հետ ինչ-որ բան վայելելով անել, երբ որ նրանք արթուն են կամ տանն են, այդ իսկ պատճառով հենց բլոգի իմաստն է, այնա մամաները ովքեր ժամանակ չունեն, պետք է հասցնեն 15-20 րոպեմ ճաշ պատրաստել, իրենց օգնության եմ գալիս ես։ Մենք առավոտյան խոսում ենք, որ երեխաներին պետք է հեքիաթներ կարդալ, երեխաների հետ պետք է կարդալ, հետաքրքիր է երեխաների հետ խոհանոցում պատրաստելը ինչ հաճույք է, փորձություն է, վտանգներով լի է։ Եվ արդյոք օգնում է դա հարաբերությունների լավացմանը։ Հեքիաթները խոհանոցում պատրաստելը, խոհանոցում պատրաստելը միանշանակ օգնում է։ Դա ճիշտ է, իմ նյարդերից է դուրս գալիս, որովհետև երեխաների հետ մի քիչ դժվար է այդ, որովհետև թափել, հետո այդ ամենը դու ես ակր, բայց հասկանում ես, որ իրենք դա են հիշելու քեզանից,
միայն հաճույք է ստանում այդ պահից, որտեղ երեխեքը հիշում են միայն այն, ինչ որ արել են քեզ հետ, հեքիաթ կարդալ թեկուզ կամ քո հետ ինչ որ տորտիկ պատրաստել, դա է մնում իրանց մեջ, այդ իսկ պատճառով ես փորձում եմ իրանց հետ շատ հաճախ, իրանք էլ գոհ են, որ երևում են էկրաններին։ Մի քանի գործողություն արդեն հասցրիք անել, կպատմեք հեռուստադիտողներին ինչ արեցինք։ Ուրեմն նախապես եփված եւ տրորված կարտոֆիլին ավերացրեցինք կանաչ սող, հալվող պանիր, լոռի պանիր, ձու, 1 հատ եւ ընդհանրապես 2 ճաշի գթալ ալյուր։ Հիմա այս ամեն ինչը սենց կխառնենք, որ ստացվի համասեռ զանգված, ձեռքով ֆորմա կտանք եւ կտապակենք։ Ու վերջ։ Ես արդեն ավելացրեցի արևածաղկի յուղը թավայի վրա, մի փոքր աղ ավելացնեմ այդտեղ։ Հիմա, կարող եք արդեն Անուշ ջան, իհարկե։ Եվ քանի որ կարտոֆիլը եփելու ժամանակ մենք աղ չենք արել։ Եվ պանիրներ անալի։ Պանիրն էլ աղի չէ, հա, ստացվում է իդեալական։ Եվ սև պղպեղ։ Աղցանի համար էլ արդեն կտրել եմ ռուկոլան, պանիրը եւ հիմա Չերի լոլիկները լոլիկի չիրը։ Հա, էլի։ Լոլիկի չիրը հիմա կկտրենք։ Իսկ մենք աղցանին ես տեսա, որ դու ավելացրեցիր ձեթ, բայց դա լոլիկի ձիթապտղի յուղն է, որի մեջ էլ եւ պատրաստվել է լոլիկը։ Ոչ, այդ յուղը չի, բայց կարող ենք նաեւ այս յուղը ավելացնել, իհարկե։ Շատ։ Այդտեղ ռոզմարինի երանգներ կան, չէ՞։ Այո։ Վստահ եմ դա էլ հրաշալի համ կհաղորդի, ընդհանրապես համեմունքները շատ կարևոր են պատրաստելիս։ Եւ Անուշ, չգիտեմ գիտես թե ոչ, մենք այսօր պատրաստված ենք խոհանոցային անկյունին եկել եւ աշխարհի ամենաթանկ համեմունքներից մեկը որն է։ Զաֆրանը։ Զաֆրանը։ Մեկ այո, բայց մենք այդ պատասխանը չէ, որ ակնկալում ենք հիմա լսել։ Որովհետև զաֆրանից հետո, քիմիոնը չէ, վանիլն է իրականում, հետաքրքիր է, որ վանիլն է սելիարուսադիտողներ, ամենաթանկ համեմունքներից մեկը, որը զիջում է, այո, իրապես միայն քրքումին կամ զաֆրանին։ Եվ վանիլի ծաղիկը բացվում է տարին ընդամենը 1 օր, ու քանի որ մեղուները միշտ չէ, որ հասցնում են նկատել ու փոշոտել բացված ծաղիկը, հենց այդ մի քանի ժամվա ընթացքում մարդիկ ստիպված են լինում դա անել ձեռքով, ինչպես մենք հիմա տեսնում ենք, բերք ստանալու համար, եւ այդ պատճառով էլ վանիլը հաճախ անվանում են խոհանոցի ոսկի։ Ես մտովի արդեն խոհանոցում պատրաստում եմ վանիլով ինչ-որ մի բան եւ պետք է ասել, եթե խոսում ենք իրական վանիլի մասին, այլ ոչ այն հավելումներով պատրաստված հատուկ նյութերի, որ օգտագործվում է շատ հաճախ հատկապես թխվածքներ պատրաստելու ժամանակ, մեկ վանիլի ձողիկը կարող է ամբողջ տունը լցնել այդ բույրով եւ ել չեմ ասում, թե որքան համեղ է եւ համայն ինչպիսի տարբերություններ ունի, եթե համեմատեք իրական վանիլը այն տարօրինակ հավելումների հետ, որ շատ հաճախ օգտագործվում է, որն ունի վանիլի նման մի բույր։ Ու առհասարակ դա է նաև պատճառը, որ իսկապես վանիլով պատրաստված շատ թխվածքներ ամբողջ աշխարհում նաև շատ թանկ են։ Փոքրիկ կտորը կարող է մի մեծ տորտի խոհանոցի ոսկին է, ինչպես նշեցինք։ Դե պատմեք մեզ։ Առանց չեմ էլ պատկերացնում իրականում որևէ թխվածք, չէ՞։ Միանշանակ ես փորձել եմ առանց վանիլ մոռացել եմ լցնեմ ինչ-որ թխվածքի մեջ ու համը անտանելի էր կարելի ասել, որովհետև ամեն մի սոդայի, փխրեցուցիչի եւ ձվի համը այնքան վատ է գալիս, որ ոչինչ ուտելու չի ուղղակի։ Իսկ վանիլը այո, ամեն ինչը փակում է այդ ամեն ինչը։ Եվ հիմա մենք ասենք արդեն կարտոֆիլի կոտլետները տապակում ենք արևածաղկի յուղով, լոլիկի չիրը ավելացրեցինք աղցանին, մեզ կմնա արդեն խառնել եւ մատուցել։ Ու մի փոքր սև պղպեղ կարելի է նաև աղցանին, չէ՞, ավելացնել դա։ Ըստ ցանկության համեմունքների ընդհանրապես պետքա ձեր քիմքին համապատասխան լինի։ Եթե սիրում եք մի փոքր կծու, բնականաբար կարող եք ավելացնել սև պղպեղը։ Եվ մենք խոսեցինք զաֆրանից, հիշեցնեմ, որ մենք Սարի գյուղում զաֆրանի դաշտեր էինք գնացել եւ նկարել էինք, դա ուղղակի հրաշք էր ու այսպես ինչպես վանիլը, այնպես էլ զաֆրանի ծաղիկներից հատիկ, այդ մի քանի ամեն ծաղիկ 3 հատիկ ընդամենը ուներ, դա լավագույն դեպքում 3-4 հատիկ է լինում եւ հատիկ այդպես հավաքում են թերթիկները, չորացնում են եւ դրա համար էլ կոչվում է ոսկի համեմունք, այդպես։ Եվ իհարկե հրաշալի է, որ ընդամենը մի քանի հատիկը շատ
օգտակար է եւ հրաշքներ է գործում օրգանիզմի համար, ուղղակի անհրաժեշտություն է։ Հրաշալի բույր է տարածվել տաղավարում, արդեն ցելի հեռուստադիտողներ, փոխանցել չենք կարող, բայց նկարագրել կարող ենք։ Մանկության բույր կարծես լինի, չէ՞, կարկանդակների։ Մի տեսակ այսօր շատ ենք մանկություն վերադառնում, նաեւ այս խոհանոցային բույրը մեզ դեպի մանկություն տարավ։ Այո, երբ պատուհանից լսում էր քո անունը, եւ գնդակը ձեռքի չկապում էր տուն, վնասվածքներով լի, կարկանդակ ուտելու։ Եվ ամենակարևորը, որ շատ արագ է պատրաստվում ու բաղադրիչներն էլ այնքան բարդ չեն։ Այո, այո։ Յուրաքանչյուր րոպե կարելի է դա որոշել եւ պատրաստել։ Ընդհանրապես 15-20 րոպե հետո դուք կարող եք ունենալ կարտոֆիլով կարկանդակներ։ Կարտոֆիլը ընդհանրապես պետք է դնել եփվելու, մինչև այդ ընթացքում մյուս բաղադրիչները արագ կկտրեք, արդեն պատրաստ կլինի եւ աղցանն էլ ընդհանրապես 15 րոպե մոտավորապես քինուան սագախոտն ենք դնում եփվի։ Այստեղ մի լավ խառնենք, որպեսզի ձիթայուղը լավ տարածվի, որպեսզի ուտելու ժամանակ էլ Քանի խառնում ես աղցան, նշենք, որ այս շրջանը բավականին լավ է եւ բարենպաստ է հենց թարմ բանջարեղեն, մասնավորապես կանաչիներ օգտագործելու համար։ Կարտոֆիլն էլ իրականում նոր կարտոֆիլի։ Այո, նոր կարտոֆիլը, տապակը։ Սեզոնն է քիչ-քիչ մեկնարկում ցելի հեռուստադիտողներ, բայց կարևոր է, որ այսպես ալյուրով խմորային ուտեստները, որոնք նաեւ բանջարեղենի այսպես բանակում են, ամեն դեպքում ուղեկցեք թաղանթանյութով հարուստ սնունդով եւս եւ այս առումով շատ կարեւոր է որ այսօր մենք նաեւ աղցան ենք պատրաստում դե որ թաղանթանյութի այո եւ նաեւ սպիտակուցների համամասնությունը պահպանենք Ուր ենք հասել մենք արդեն մատուցմանը պատրաստվում ենք մատուցման Չենք մոռանում նաև մատուցման գեղեցիկ լինելու մասին, որովհետև առաջինը մենք համտեսում ենք աչքերով, ապա նոր զգում ենք համը։ Կլոր կարկանդակներ են, ես այստեղից տեսնում եմ։ Փոքրիկ կլորավուն կարկանդակներ։ Պատկերացնում եք, չէ՞, որքան համեղ կլինի։ Ընդհանրապես պանիր է ավելացված եւ պանրիկներ։ Եվ սոխ, այո։ Ես սամիթ էլ կավելացնեի կարկանդակների։ Շատ ճիշտ ես։ Կանաչ սոխը պարզապես կարտոֆիլի հետ տանում է մանկություն։ Դրա համար մանկության հոտը զգացին։ Հա, ըստ երևույթին այո, որտեղ կարկանդակներից հենց սոխի կարտոֆիլի համն է եկել միշտ։ Մենք օրեր առաջ Անուշի օգնությամբ տեղափոխվել էինք մանկություն։ Այո։ Հիշեցի։ Անուշը պատրաստել էր շոկոլադներ։ Այո, որոնք փոքր ժամանակ վայելում ենք։ Այո, բոլորը։ Ես այդ աղցանը նաև կարկանդակի կողքը կդնեի, այդպես է մեկ ափսերով կմատուցեի։ Մենք կարող ենք ուրեմն շուրջը դնել, լավ միտք տվեցիր։ Միգուցե Շուրջը դնենք։ շուրջը դնենք։ Ինչպես Համլետն ասաց, այո։ Շատ լավ տեղափոխենք։ Մատուցման տարբերակի հեղինակը Համլետ Բայց հիմա կտեսնես ինչքան գեղեցիկ է լինելու իրականը, որ գույները համադրվեն։ Իրականում առողջ ափսեն ինչից է բաղկացած, երբ որ ճիշտ է դու նախապես քո ափսեն հավաքում ես, նոր մոտենում ես սեղանին ու նստում։ Երբ որ սեղանին լինում է ամեն ինչ, դու ուտում ես շատ ու չես գիտակցում թե ինչքան կեղար։ Իսկ երբ որ նախապես այդ ամեն ինչը լինում է ափսեիդ մեջ, շատ ավելի հեշտ է հաշվարկելը եւ տեսնել հասկանալը թե ինչ ես կերել եւ ինչքան։ Կարծում եմ Այդ դեպքում այն պատարակաղը անհրաժեշտ չի լինի, երբ որ դուք նոր ասում էիք, թե ինչ հետաքրքիր։ Այո, պատարակաղ են ստեղծել։ Խելացի ափսեն կօգնի։ Հա, չէ, օրինակ միանգամից քեզ ասեր, բայց ոնց որ մի տեսակ շատ ստացվեց։ Շատ ես ու ափսեն խոսում է, շատ ես ուտում, շատ ես Միտք ենք տալիս խելացի պատարակաղների հեղինակներին ստեղծելու նաև խելացի ափսը։ Կամ հայ երիտասարդներին։ Այո, Նոր գաղափարներով։ իհարկե դեռ չկա, որովհետև սովորաբար երբ մտածում ես, մեկ էլ բարձվում է աշխարհի միջով մեկը արդեն Դե հեծանիվ հասցրել է հաստատ ստեղծել։ մենք առաջինը չէ որ կստեղծենք, բայց իհարկե կարող ենք փորձել նոր արարություններով ներկայանալ աշխարհին, իսկ ափսեների հետևի հատվածում կլինի պատրաստված է Հայաստանում։ Որը ամենակարևորն է մեզ համար, ինչ գեղեցիկ ստացվեց։ Հրաշալի է, Վստահ եմ շատ իսկապես։ համեղ։
Վստահ եմ շատ համեղ կլինի, շնորհակալություն Լիդա։ Ձեզ եմ շնորհակալ։ Մեզ մնում է ասել անուշ լինի։ Բարի ախորժակ։ Շնորհակալ ենք անչափ, մեզ էլ մնում է ասել հետևեք Առավոտ լուսային, որովհետև յուրաքանչյուր օր Անուշը եւ նրա հյուրերը առաջարկում են նոր, համեղ, արագ, ամենակարևորը եւ իհարկե առողջ բաղադրատոմսեր։ Իսկ մենք Առավոտ լուսան շարունակում ենք երաժշտությամբ։